հարցը մանկապարտեզ։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցս հետևյալն է։ 15 միլիարդ դրամ Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատի որոշ սուբյեկտներ վերադարձրել են գումարը, որը հափշտակված է եղել Հայաստանի Հանրապետությունից, և առաջին տուժողները կարծում հենց եղել են Քաջարանի մեր բնակիչները, այն բնակիչները, որոնք շնչում են այդ օդը, աշխատում են, տանջվում են, և եթե այդ հափշտակությունները չլինեին, գուցե նրանք ավելի շատ կարողանային վաստակեին և իրենց ընտանիքները պահեին։ Հարցս հետևյալն է, ինչպես է կառավարությունը վերաբերվում այն առաջարկին, որ այդ վերադարձված գումարներից թեկուզ չնչին մասը ծախսվեր Քաջարանի հենց բնակչության վրա, նրանց առողջական խնդիրների, հիվանդությունների կանխարգելման և բնապահպանական հարցերի լուծման ուղղությամբ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ մեծարգով վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան, Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը Հայաստանի Հանրապետության հարկատու է, և եթե մենք ամեն տեղում գոյացած հարկերը որոշենք ծախսել միայն այդ տեղում, մենք հենց այդ գումարների մի մասն էլ ծախսում ենք նաև Քաջարանի վրա, այդ գումարները մուտք են եղել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից 2021 թվականի ընթացքում լրացուցիչ 1 միլիարդ դրամ հատկացվել է Սյունիքի մարզին, բազմաթիվ ծրագրեր են իրականացվում, և նաև սուբվենցիոն ծրագրերի հնարավորություններ կա, մենք ընդլայնել ենք այդ հնարավորությունները։ Ես ճիշտն ասած համաձայն չեմ ձեր առաջարկած տրամաբանության հետ, որ կոնկրետ կոմբինատը Քաջարանում է, դրա մի մասը ծախսվի, դրա մի մասը ծախսվում է բնականաբար, որովհետև Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասը։ Էլ չեմ ասում, որ մենք վերջերս օրենսդրական փոփոխություններ արեցինք, և երբ հանքարդյունաբերության ոլորտից գանձվող գումարների մի մասը վերադարձվում է տեղական ինքնակառավարման մարմիններին և ծախսվում է այդ տրամաբանությամբ, այնպես որ մենք հենց ձեր ասացով էլ առաջնորդվում ենք, և լրացուցիչ բան անելու կարիք չեմ կարծում, թե կա։ Շնորհակալություն, արձագանք։ Չկա, շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Շիրակ Թորոսյան, համեցեք Պարոն Թորոսյան։ Շնորհակալ եմ, հարգարժան